Ոչ ոք չի մոռացվում, ոչինչ չի մոռացվում։ Այս հայտնի խոսքն այսօր արդեն իրականություն է Արցախյան 3 պատերազմների զոհերի վերաբերյալ։ Երաբլուր.am կայքում մեկտեղվել են 1988 թվականից մինչև մեր օրյա զոհվածների տվյալներն ու հերոսական պատմությունները։ Կայքի գաղափարն Արմեն Մինասյանինն է, ասում է, գաղափարն առաջացել է դեռևս 2016 թվականի ապրիլյանից հետո։ Հավելում, 1988 թվականից հետո 90-ականների ընթացքում զոհվածների տվյալները թվայնացված չունեինք, ուստի որոշում են հավաքել ու շտեմարան դարձնել։ Այս կայքում ոչ միայն պատերազմի մասնակիցների, այլև մարտական հերթապահության ընթացքում ինչ-ինչ պայմաններում զոհված տղաների տվյալներն են։ 20 թվականի 44-օրյա պատերազմը, երբ որ արդեն տեղի ունեցավ եւ մենք ունեցանք մասսայական զոհեր, որոշեցինք, որ սայտը գործարկում ենք, շտեմարանը պատրաստում ենք, որպեսզի նաեւ հավաքագրենք, ամբողջացնենք մեր ողջ կորուստները 88-ից հետո։ Այս պահի դրությամբ կայքում կա 8300 զոհվածի անուն, 2000 անուն հավաքված է ճշգրտման փուլում է։ Արմեն Մինասյանն ասում է, ամեն օր բազմաթիվ նամակներ են ստանում զոհվածների հարազատներից։ Օրինակ, այսօր ես ունեցել եմ 2 նամակ ծնողներից զոհերի վերաբերյալ, որոնց մասին առասարակ տեղեկություն չունեինք։ Իրականում արդեն 2-3 տարի մենք տեղեկությունները հավաքում ենք ամենատարբեր աղբյուրներից, և բնականաբար ամենաճշգրիտ տեղեկությունները մեզ տալիս են հարազատները, ծնողները կամ այրինները։ Առելի աշխատանք է տարվում բովանդակության առումով։ Այն անվերջ է, որովհետև անընդհատ կարելի այդ մարդկանց մասին գրել, պատմել, ներկայացնել, ասում է Մինասյանը։ Մենք նշել ենք հատուկ մահվան և ամսաթիվը և հանգամանքները, նաև նշված է, թե ով ինչ պայմաններում է զոհվել։ Գուցե մարտական հերթապահություն կամ առաջի պատերազմի ժամանակ կամ քարորիայի, բայց հատուկ չենք դրել ֆիլտրեր, որպեսզի պարզ չլինի, թե որ ժամանակ ինչքան զոհ ենք ունեցել։ Այսինքն առանձին անհատների դեպքում դա երևում է, բայց համակարգը թույլ չի տալիս տեսնել, թե որ ժամանակաշրջանում քանի զոհ է եղել։ Դրա փոխարեն օրինակ կարելի է տեսնել, թե երբ քանիսն են ծնվել։ Նախքան կհասցներ մտածել ապրելու մասին, նկատեց անոթաչու թրչող սարքը, որը դեպի իրեն էր գալիս, հրամայեց մարտական ընկերներին թաքնվել, հոգաց, որ բոլորն ապահով լինեն, ինքը չհասցրեց թաքնվի, կասետային հարվածներ ստացավ թիկունքին, հայացքը հավերժ սառած մնաց տուն տանող ճանապարհին։ Կայքը ունի նաև հանգանակությունների բաժին, կայքի վրա աշխատում են 2-3 հոգով, բայց ինչպես նշում է Մինասյանը, բազմաթիվ կազմավոր ընկերներ ունեն Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերից, որոնք անհրաժեշտության դեպքում ճշտում են տվյալները և փոխանցում։ Հանգանակությունների բաժինը հետևյալն է, քանի որ աշխատանքները կատարվել են կամավորության սկզբունքով, իսկ սկզբանե մենք ինքներս այսպես ներդրել ենք որոշակի գումար, նաև աջակիցներ են եղել, որպեսզի այս նախագիծը հասցնենք ավարտին, բայց քանի որ նախագիծը ինքնին անվերջ է, մենք նախատեսել ենք նաև նման մի գործիք, որի միջոցով մարդիկ կարող են աջակցել, ինչու ոչ ակնկալել նաև իրենց աջակցության արդյունքը։ Արմեն Մինասյանը հույս ունի, որ ամմա հերոսների ու նրանց ճակատագրերի մասին պատմությունները կամ ողջացնեն մինչև մայիս։